Ողջույն, 24-ի եթերում հետագիծն է ես Նարեկ Գալստյան, այս պահին ես հյուրընկալ եմ Նժար սահմանադրական շարժման համահիմնադիր Արտաշես Իկոնոմովին։ Բարև ձեզ, պարոն Իկոնոմով։ Բարև ձեզ։ Առաջին անգամ եք մեր տաղավարում եւ ընդհանրապես հանրային գործունեության քաղաքական կարծես թե նոր եք սկսել, այսպես կարելի ասել։ Պարոն Իկոնոմով, մինչեւ հասկանանք ձեր շարժման նպատակների մյուսի մասին, այսօր Գյումրիում սարսափելի լարված է, տեսնում ենք, թե ինչ է տեղի ունենում, պրոցեսները մտել են Վարդան Ղուկասյանին են փորձում ձերբակալել։ Մենք երեկոյան ենք եթեր հեռարձակվելու, կարծում եմ արդեն երբ որ եթեր հեռարձակված լինենք, ինչ-որ մի հանգուցալուծում այո կլինի։ Ընդհանրապես ոնց եք բացատրում այս ամեն ինչը, հա, այսինքն հոգևորականներ, հիմա արդեն համայնքապետ, մինչև այդ Վանաձորի համայնքապետ, ուր է տանում երկիրը այս իշխանությունը ձեզ, այս մեթոդոլոգիայով։ Շնորհակալություն հրավերի համար։ Սա միանշանակ ուշադրություն խնդրեի դարձնեք, որ նույնպես ինքը գլխավոր կոչված հրամանատարը հիմա էլ երկրում չի եւ միշտ ինքը նախընտրում է, որ ինքը երկրում չլինի եւ այդ պրոցեսները սկսեն կատարվել։ Հետո ինքը իր ասելով լրատվամիջոցներից է իմանում, որ այդպես բաներ են պատահել, էլ SMS-ներով չի փաստորեն ուզում ասի։ Հիմա միանշանակ այս մարդը որոշել է, քանի որ գիտի, որ ինքը չի կարողանալու իրականում հաղթի ընտրություններում եւ միակ ճանապարհը իր իշխանությունը պահպանելու դա այն է, որ գնա դեպի միապետություն, վախի մթնոլորտ ստեղծել, էլ չեմ ասում, ասենք այն բարձրագույն արժեքները, որը որ մեր ազգի համար բնորոշ են, հա, ասենք թե եկեղեցին, թե Արարատը, թե հավատը ընդհանրապես, այս մարդը ամեն ինչն է քարուքանդանում։ Իհարկե ես գոհ չէի, երբ որ ընտրվեց Վարդան Ղուկասյանը որպես քաղաքապետ, ես կնախընտրեի ավելի որակով մարդիկ լինեին քաղաքապետները, հա, բայց ամեն դեպքում նա մարդկանց ընտրությունն է դա եղել եւ ընտրության միջոցով լեգիտիմ ձևով ինքը քաղաքապետ է ընտրվել, սակայն դա չի կանգնացնում այս իշխանությանը, քանի որ իրանց ընտրյալը չի, ուրեմն պետք է ապացուցի ու ցույց տա, որ ով որ մեր հետ չի, դա ինքը մեր դեմն է, սենց ասեմ, հա, փաստորեն այդ վախի մթնոլորտը ստեղծելով ինքը ուզում է ստեղծի այնպես իրավիճակ, որ մարդիկ քաղաքականությունից փորձեն զուրկ մնալ, որ չկարողանան համախմբվել, որ չկարողանան, որտեվ իրա սա մասն ա եղել այդ վերջի 7 տարիները, արդեն 8-րդ տարին է, ավարտին հասնում արդեն մի 4-5 ամսից, այս մարդը միայն պառակտումով է զբաղվում մեր հասարակության։ Մի 7-րդ տարին է ավարտին հասնում, 8-ը սկսում է։ Մայիսին է ընտրվել 2010 թվականի, հա, բայց կարող ամեն դեպքում, հա, փաստորեն այդ բանաձևը բոլորի համար է պարզ, հա, ասում է բաժանիր եւ տիրիր, այդ մոտեցումով ինքը ուրիշ հնարավորություն չունի, դե դրա համար ամեն ինչ անելու է։ Պարոն Իկոնոմով, ինչի եք մտածում, որ ինքը չպետքա վերընտրվի ընտրություններով։ Նայեք, հա, նախ եւ առաջ ես ներողություն հարցը ավարտեմ, ես նայում եմ սոցիոլոգիական հարցումները, սոցիոլոգիական հարցումները, այս պահին ինքը այո չունի բացարձակ մեծամասնություն, բայց առաջատար է։ Այս պահին իրենից հետո եկող ընդդիմադիր մնացած կազմակերպությունների ռեյտինգները, այսպես ասեմ, այդքան էլ բարձր չեն։ Մենք ունենք 50%-անոց մոտավորապես չկողմնորոշված գծիկ անտարբեր զանգված մարդկանց, որոնք որ ամենայն հավանականությամբ ընտրությունների չեն գնա, ինչպես դա տեղի ունեցավ Երևանի քաղաքապետարանում, դրանից առաջ 21 թվականին, այսինքն եւ ի տարբերություն այսպես ընդդիմության մեծ մասի, բոլորի չասեմ, ինքը հստակ ունի իր օրակարգը, մարդկանց ցույց է տալիս, որ գնում է դեպի խաղաղության, սահմաններ է բացում, մյուս է անում։ Որտեղից այդ վստահությունը, որ Նիկոլ Փաշինյանը չի ընտրվելու ընտրությունների միջոցով։ Նարեկ ջան, ուրեմն մինչ ես, ասենք, մուտք գործեցի քաղաքական դաշտ, որոշեցի որ ամենածանր որոշումներ իրականում իմ կյանքում, որտեղ ես միշտ հեռու եմ մնացել քաղաքականությունից, ես 90 թվականից հենց սկսած բիզնեսով եմ զբաղվել, երբեք կուսակցական չեմ եղել, ոչ մի կուսակցություն Ես մի 2 տարի մինչև այդ իմ գործընկերների հետ, իմ ընկերների հետ միասին մենք շատ ենք մտածում, թե իրականում թե ինչումն է պրոբլեմը, որ մենք այսպես ցավալի, ողբալի իրավիճակում ենք գտնվել, որպես որովհետև բոլորս էլ գիտենք, հա, մենք ունենք անձինք, անհատներ, որոնք որ չտեսնված որակի տեր մարդիկ են, բարձր բանականության, այդ ամեն ինչը, բայց չի աշխատում։ Ինչի՞ չի աշխատում, որովհետև փաստորեն մեր մոտ իրականում չկայացավ հայկական Հայաստանի Հանրապետությունը որպես այն պետական ինստիտուտը, որը որ պետք է իրականում լիներ այնպիսին է, ինչպիսին գրված է մեր սահմանադրության մեջ, հա, ժողովրդավարական, սոցիալական, այդ ոչ մի բանը չաշխատեց։ Ու կապ չունի, թե քանի անգամ փոխեցին սահմանադրությունը ամեն մեկը իր համար, փաստորեն ամեն մի ղեկավարը այնպես էր փոխում այդ սահմանադրությունը, որ իրենց հարմար լինի ավելի շատ տիրանալ ու երկար մնալ պաշտոնի, ասենք, այդ էր սաղ իմաստները։ Հասկանալի դարձավ, որ իրականում մենք պետք է փոփոխենք մոտեցումները, հա։ Մեր ամենակարևոր բանը այս 35 տարվա մեջ ինչ որ չկատարվեց, մեր մոտ չկայացան ինստիտուտները։ Հա, այո, ես համաձայն եմ, որ բոլորն է ասում են, բայց հիմա ոնց անել, որ կայացնել այդ ինստիտուտները, էս է հարցը, ասենք, ասելը, ասում են, բոլորն էլ ասեցին, իսկ հիմա ոնց կայացնել, այ դրա հետ կապված մենք շատ հարցեր ունեցանք, շատերը մեր խմբից, որ հետ մենք 2 տարի քննարկում ենք, ասենք 25-ից ավել, եւ մեծամասնությանը դուք երևի կճանաչեք էլ, եթե անունները տամ իհարկե, ասենք շատերը չհամաձայնվեցին նրա հետ, որ պետք է այսպիսի փոփոխություն, ինչ որ մենք ենք այսօրվա դրությամբ առաջարկում կատարել, որովհետեւ գիտեք ոնց էլ չլինի, մարդիկ ձգտում են գնալ իշխանության եւ ստանալ այդ բանը, ոնց ասեմ, ասենք միապետին հնարավորություն տվող իշխանությունը, այդ մեր սահմանադրությունները հնարավորություն են տալի, որ ամեն ուզած ժամանակ, եթե մարդ իր բարոյական նորմերը խախտի, միանգամից կարա դառնա միապետ, որովհետև բոլոր լիազորությունները դա անցումային ժողովրդավարությանը հատուկ, մանավանդ այդ խորհրդային տարածքներին հատուկ որոշակի բան, մոտեցում ու սինդրոմ, բայց դուք պետք է ընդունեք, որ այդ 30 տարվա ընթացքում նաև որոշակի էվոլյուցիա է տեղի ունեցել։ Այսինքն ինչ որ ունեինք մենք պայմանական, ասենք, չգիտեմ, մարդու իրավունքների հետ կապված, օրինակ 92 թվականին, հա, երբ որ երկիրը նոր էր ստեղծվում, օբյեկտիվորեն Սովետական Միության այդ ամբողջ ինստիտուտները տեղափոխվել էին դեպի անկախ Հայաստան, մենք նույնը չունեինք, ասենք 2017 թվականին։ Ասենք օրինակ ոստիկանատներում 2017 թվականին մարդկանց չէին ծեծում, ի տարբերություն, ասենք 2000, չգիտեմ, 3 թվականի օրինակի համար։ Եվ դա բնական ինչ որ էվոլյուցիա էր, այնպես չի որ ամեն ինչ դոփում էր տեղում։ Պարոն Նարեկ, նայեք, իրականում դուք մի կողմից ճիշտ եք, բայց մյուս կողմից այդ անցումայինը ինչքան պետք է դեռ, հələ 100 տարի էլ պետք է տենց անցումայինով մենք ապրենք, հա, ինչ որ այդ հետ սովետական այդ մոտեցումներով փոփոխություններ, ինչ որ թեթև փոփոխություն եղել է 35 տարվա մեջ, բայց դա ծիծաղալու փոփոխություններ են իրականում։ Եթե մենք խոսում ենք, որ 21-րդ դարում չպետք է ծեծ կրտուկ անեն կամ ես ինչ որ բռնաբարություններ անեն, բան, ոստիկանության բաներում, դա ծիծաղալու էլ է, էլի, ասենք, այդ այն բաներն է, ոնց որ ասում են Նիկոլ Փաշինյանը այսօրվա դրությամբ փողոցները ինչ որ սարքում, հա, ասֆալտափռում, այդ անպայման բաներն է, որ պետք է լինի։ Մի օրինակ բերեցիք, պարոն Նիկանով, կարող եմ այդպիսի մի քանի տասնյակ օրինակներ բերել, որ այնուամենայնիվ մեր երկրում տեղի ունեցել ինչ որ էվոլյուցիոն պրոցեսներ։ Հիմա որ դուք ասում եք ընդհանրապես պետքա փոխել, այդ այն ընդհանրապես փոխել ինձ հիշեցնում է Նիկոլ Փաշինյանի չորրորդ հանրապետությունը։ Դե գիտեք ոնց, այդ չորրորդ հանրապետության հետ կապված ես, մենք ընդհանրապես մեր շարժումը ունի 3 կետ, որի շուրջ առաջարկում է, որ ես կարող եմ ներկայացնեմ այդ 3 կետը, հեսա կներկայացնեմ, բայց ես արդեն եկել եմ այն եզրակացության, որ պետքա չորրորդը մտցնել, որ անպայման պետքա միջազգային փորձագետներ հրավիրել, մինչև վարչապետի թեկնածուն դառնա վարչապետ, անպայման պետք է, ասենք, իր առողջական բանը մտ ստուգել եւ առաջնահերթ հոգևոր, հոգեկան վիճակը վարչապետի թեկնածու։ Այդ շատ կարևոր կետ է լինելու ինձ թվում է մեր ապագա կետերի մեջ, որը պետք է ընդունվի։ Իսկ ինչ վատ նախադեպ եք ձեր ամենավատ նախադեպը ես ձեզ ասեմ ուղղակի, դուք նայեք, երբ որ Փաշինյանը Տրամպին, որ երբ որ մոտիկանում ասում է ես Հայաստանի վարչապետն եմ, հիշատում դրանից առաջ նայեք, մոտավորապես 30 վայրկյան այդ մարդու բանը, հա, տեսքը, թե ինչ Տրամպի թե Փաշինյանի։ Փաշինյանի, ու Իրանն էլ երևի Ամերիկային էլ արժի այդ նույն մոտեցումները ընդունել, որովհետև աշխարհում բոլորին գիժ կդարձնեք։ Չէ, գիտեք ոնց, հիմա եկել է այն ժամանակը, Նարեկ ջան, որ իրականում, ասենք, աշխարհում ընտրությունների միջոցով եկող ուժերը շատ պոպուլիստական են, ասենք, այդ այն հին դասական կուսակցությունների մոտեցումները խառնվել են իրար, բոլորը դառել են կենտրոնի կուսակցություններ, այդ աջական, ձախականներ արդեն չկան, դրանց մեջ էլ պոպուլիստներն են մենակ առաջ գալի։ Ու այդ ամենավատ բանն է, այդ պոպուլիզմով շարժող այդ առաջնորդները դե պարզ է ինչին են բերում, հա, ընտրությունից ընտրություն իրանք էլ այդ ժամանակ էլ չեն ունենում ճիշտ ինչ որ փոփոխություններ կան կատարել, ինչ որ ասենք իրականում փորձեն, իրանց ուշն ու միտքը այդ ընտրվելն է։ Հիմա մեր պարագայում ավելի վատ դեպք պատահեց, փաստորեն ոչ թե մենակ պոպուլիստ, այլ մանիպուլյատոր, ահա այդ ահռելի իրավիճակ ստեղծեցին մեր հենց այդ անցումային փուլում, հա, որը որ մեր համար ավելի դժվար է։ Եթե ուրիշ պետություններում իրանք կայացած պետություններ են, կայացած ժողովրդավարություններ են, կայացած ինստիտուտներ ունեն, մեր պարագայում մենք ոչ մի բանը չունեինք եւ այդ դեպքում երբ որ գալիս է այսպեսի ղեկավար, դա ավելի վատ վատ է վերջանում այդ ամեն ինչը եւ դրա համար մենք իրականում դրա կարիքը կունենանք այդ չորրորդ կետի, բայց ես ասեմ այն երեք հա, այդ ուզում ասեմ, երեք կետերն են ավելի հետաքրքիր։ Այո, երեք կետերը ինչի մասին են, հա, պարոն Գալստյան։ Ուրեմն առաջինը դա նա է, որ մենք պետք է, ասենք, փոխենք նախագահի ինստիտուտը պետխորհրդի ինստիտուտով, այդ պետխորհրդի ինստիտուտը ինքը իրանով պետք է ունենա, վերցնի, դա սահմանադրության մեջ փոփոխության, ուզում եմ ուշադիր լինեք։ Խորհուրդ ասելով, այսինքն մի քիչ եթե բացեք։ Դա 9 հոգուց կազմված խորհուրդ է լինելու, ասենք, որոնցից 3-ը ամեն 3 տարի մեկ փոփոխվել է, որ չլճանան իրանք էլ այնտեղ։ Դա առանձին պրոցեդուրա ոնց են ընտրվելու բան, դա հետո կներկայացնեմ, բայց ուզում եմ պրինցիպները որ մի հատ պատկերացնեք։ Ոչ շերտա։ Նո, ուրեմն այդ պետխորհուրդը ունելու է վարչապետի որոշ լիազորություններ, որը որ այսօր ասենք վարչապետինն է, դա նշանակումների հարցով, ասենք ուժայինների, գլխավոր դատախազի, հակակոռուպցիոն կոմիտեի, ընտրական հանձնաժողովի, որ միապետի հնարավորություն չդառնա ոչ մեկ, ով որ հետագայում դառնալու է վարչապետ, այդ հնարավորությունները չունենա, որ բալանսավորված լինի այդ ճյուղերը, հա, իշխանության։ Պարոն, ձեր ասածը իմ մոտ հիշեցնում է երկու օրինակ։ Մի օրինակ այլևս չկա, մյուս օրինակը կա։ Կամ մյուս օրինակն է կարող է լինի, չգիտեմ։ Մի օրինակը որ կա այաթոլլաների սիստեմն է, որը որ կա Իրանում, մյուսն է պոլիտբյուրոն է, այո։ Դա կա Չինաստանի մակարդակով, բայց աչ Կոմկուսի պոլիտբյուրոյի է նա հիշեցնում, այսինքն դա էլ առանձնապես ժողովրդավարության հետ կապ չունի։ Դուք այսինքն պետության կենտրոնաձիգ կառավարումը կառավարությանը զրկում է կենտրոնաձիգ կառավարումից այդ առումով։ Չէ, նայեք, տենց չի։ Հակառակ, կառավարումը մնում է հենց կառավարչի, վարչապետի ձեռքում է մնալու, բայց ինչով է տարբերում թե Կոմկուսից, որտեվ դա սա կուսակցական չեն լինելու այդ 9 հոգին երբեք։ Երկրորդը ինչով է տարբերվում այատոլլաներից, որտեվ նրանք ոչ թե որպես հավատացյալ են այնտեղ հավաքված, այլ ըստ իրանց իմաստության, դա ձևն է, ես բովանդակություն եմ։ Չէ, դե բովանդակությունը նայեք, իրականում վատ չի, թե Կոմկուսի այդ պոլիտբյուրոն ինքը եթե կուսակցական չլիներ, դա ասենք այդ այն մարդիկ պետք է լինեին իրականում այնտեղ էլ, հա, ովքեր որ ունեն հմտություն, իմաստություն, ասենք այն մարդիկ, նայեք, մեր հանրության մեջ շատերը ովքեր եկել են ժողովրդավարար ձևով ընտրվել են, հա, ազգային ժողով, սենց ասենք, մեծամասնությունը ինչ որ անվանումներ են, ինչ որ մարդիկ են, ովքեր իրանց արմունկներով կարող են բրբրթեն սրանց նրանց, գան ընկնեն ինչ որ այնքան որ իշխանություն մտնեն։ Շատ մարդիկ, ովքեր որակով բարձր բանականության, բարձր բարոյականության տեր մարդիկ, իրանց թույլ չեն տալի մասնակցել այդ պրոցեսներում, որտեվ դե իրականում այդ ամեն ինչ, ինչ 35 տարվա մեջ տեսել ենք մեր ազգային ժողովի ներկայացուցիչների մեծամասնությունը, սենց ասեմ, հա, բացի երևի թե առաջի ընտրվածներից, որոնք որ դեռևս հələ սովետական ժամանակ ընտրվեցին, առաջի այն վաղ Գերագույն խորհուրդ էր կոչվում այդ ժամանակ, ասենք, այնտեղի որակը մարդկանց լրիվ տարբերվում էր իհարկե։ Հետագայում մենք տեսանք այդ, հիմա այդ մարդիկ, ովքեր որ չեն կանում այդ ճանապարհով, բայց իրանք ուզում են իրանց օգուտը տված լինեն մեր պետությանը, մեր հանրությանը, այդ մարդիկ ճանապարհ չունեն գալ հասնելու կառավարման օղակների պետության։ Դրա համար մենք այս մեր ստեղծած կոչվելու է ինքնորոշման ազգային ինստիտուտ, որի միջոցով իրանք գալու են եւ ընտրվեն պետխորհուրդ, որ իրանք կարողանան օգուտ տան թե պետությանը, թե հանրությանը։ Ինչ է անելու բացի դրանից այդ պետխորհուրդը։ Պետխորհուրդը պետք է ունենա վետոյի իրավունք, որ ասենք թե նույն վարչապետը, եթե հակաժողովրդավարական, եթե այսինքն այն իմ ասած նոր չորրորդ կետը, եթե մտցնենք, ինչ որ հոգեկան պրոբլեմներ ա ունենում մարդ ենք բոլորս, ինչ ասես կարա լինի, հա, մեկ էլ եկալով մի հատ անենց օրենք ա ընդունում, ոնց որ հիմա այս այսօրվա վարչապետը սկսել է մեր եկեղեցականներին բոլորին ցենց ինչ որ անհեթեթ նույն Սամվել Կարապետյանին, հա, որը որ ես հենց առաջի օրն եմ Facebook-ում գրառում արել, որ ասել եմ, սա անօրինականություն է ինչ որ կատարվում է, որտեվ այդ բառի համար անհնար էր մարդուն ձերբակալը։ Դա անձնական ինչ որ վրեժխնդրության նման բան էր ամեն դեպքում։ Եվ այդ տենց բաներից զուրկ մնալու համար պետխորհուրդը ունենալու է իրավունք վետոյի, վարչապետի որոշման, ազգային ժողովի որոշման։ Մյուս կողմից սա առաջացնում է այդ բարձիկն է դառնում, հա, ոնց որ երաշխիքն է դառնում, որ չի կարողանա վարչապետը ժողովրդի հանդեպ ինչ որ ի վնաս ժողովրդին, ի վնաս հայությանը ինչ որ հարցեր լուծի, բայց դրանից անվտանգության բարձիկ է դառնում վարչապետի համար էլ, եթե դրսի ուժերը կանչում են, հրավիրում են, ոնց որ 13 թվականի սեպտեմբերին իրան հրավիրեցին ու մի քիչ մեջ ստորագրել տվեցին Սերժ Սարգսյանին, հա, այդ հայտնի ստորագրությունը, ոնց որ ասենք մենք չհասկացանք, թե օգոստոսին Տրամպի մոտ այդ ոնց թռավ գնաց, այդ ինչ ստորագրեց, մինչև այսօր պարզ չէ թրիփը, թե ինչ է իրանից ներկայացնելու, ոնց է աշխատելու, ինչ է արվելու, հա, այդտենց բաներից զուրկ մնալու համար պետխորհուրդը իրավունք է ունենալու վետո դնելու, եթե պարզվի, որ սա հակապետական մոտեցումներ է։ Դրա համար քաղաքագիտական կյանքը արդեն ունի այդ ձեր ասած սիստեմի համար կիսանախագահական կառավարման համակարգը, որտեղ պարլամենտի ընդունված որոշումները օրինակի համար նախագահն է կարողանում վետո դնի, որտեղ ինչ որ բաներ կան, այսպես Համաձայն եմ, այո։ Կիսանախագահական մեջ այդ կա, բայց կիսանախագահականը մի մոռացեք, էլի եմ ասում, ելնելով մեր մենտալիտետը, մեր փորձը, մեր բան, երկու հոգի իրար հետ պայմանավորվելը ու դարձնել մեկն ու մեկին միապետ, մեկը մյուսի բանը հաղալը, շատ հեշտ է մեր պարագան։ Մեկը մյուսին բարեկամ, ծանոթ, ընկեր, իրար կուսակցությունից մեկը դուրս է եկել։ 9 հոգի մոտ Շատ դժվար է լինելու, որտեվ այդ 9 հոգին նախ եւ առաջ, էլի եմ ասում, 3 տարի մեկ 3 հոգին հա փոփոխվելու են, իրանց հետևը կայնած է լինելու այդ, ասենք, այն ինքնորոշման այդ մոտեցումը, որը որ այդ գաղափարը, հա, ինքը իրանով, ես դες կուղարկեմ, բա դուք էլ որ ծանոթանաք, ինձ թվում է ձեզ էլ կհետաքրքրի, ինքը իրանով շատ ուժեղ գաղափար է, ինքը արժեքների մասին գաղափար է, ու այդ մարդիկ, ասենք, մի քանի ստադիա են անցնում, մինչև գալիս են հասնում են ինստիտուտի հոգեբարձումների խորհուրդը, որտեղից որ ընտրվելու են այդ 9 հոգին։ Մենք մաքսիմալ սարքում ենք այն իրավիճակը, երբ որ արժեքների տեր մարդիկ կգան կկայնեն այդ պետխորհրդում ու իրանց հետ Ո՞րն է պայմանավորվելը։ այդ արժեքները, պարոն Կամ, արժեքները շատ տարբեր են։ Ոչ, տարբեր չեն, ցավոտ տան։ Պարոն Գալստյան, տարբեր չեն։ Հա, եթե այն նայենք այն մարդկանց, ում որ ունեցել ենք մինչև այդ մեր ղեկավարության մեջ, իրանց համար մամոնան ամենագլխավոր արժեքն է Չէ, եղել։ ես դա Ի տարբերություն այն մարդկանց, ովքեր ձեր պես, մեր պես կրթություն են ստացել, ընտանիքներում, ասենք, դաստիարակություն են ստացել, արժեքները միևնույն, կարող եմ ասեմ, Ինչ տարբերություն ձեր եւ Նիկոլ Փաշինյանի ասածի միջև զուտ արժեքային բանի առումով։ Դուք էլ եք վերջին 35 տարվա ամբողջ պատմությունը դարձնում այսպես ծայրահեղ քննադատության առարկա, ասելով որ մենք համարյա ոչ մի ձեռքբերում չենք ունեցել, Նիկոլ Փաշինյանն էլ է նույնը ասում։ Նայեք, հա, ես Մենք նոր իրականում մենք այն ինչ որ ես ասում եմ, մտավախություն չկա, որ մենք նոր Նիկոլ Փաշինյան ենք ունենալու։ Չէ, նախ եւ առաջ այսինքն դուք գալիս եք մերժելու տրամաբանության, ոչ թե հանունի։ Ոչ, ոչ, ոչ։ Այստեղ սխալում եք։ Մենք հենց հանունի ենք գալի, մենք հենց գալիս ենք ռեցեպտներով ապագայի, թե ոնց է կոնկրետ պետք լուծել։ Մենք ոչ թե ասում ենք, ասենք մենք պետքա ոչ թե մենակ թրիփ անենք, այ BRICS-ն անենք, դա ամեն ինչը պետք է անել, այդ նույն բանն է, մոտեցում։ Ուրիշ եմ, տեսեք, բա դուք ասում եք բառացի, վերջին 35 տարվա ընթացքում Հայաստանի ղեկավարների արժեքը եղել է մամոնան, այսինքն մամոնան սիրելիներ, փողի բացի Լևոն Տեր-Պետրոսյանից, ես իրան դնում եմ մի կողմ իրականում։ Փողի մասին է խոսքը, հիմա մոտավորապես չգիտեմ։ Նույն, գրեթե նույն տրամաբանությամբ խոսում է Նիկոլ Փաշինյանը։ Դուք հիմա իր այս ամեն ինչին պրոստը միացնում եք նաև Նիկոլ Փաշինյանին։ Որտեվ ինքը շղթայի մի մասն է, Ռոբերտ, Սերժ, Նիկոլ։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Պարոն Իկանով, Այս 35 տարվա ընթացքում մեր երկիրը ունեցել է հաղթանակներ, ունեցել է որոշակի ձեռքբերումներ, ունեցել է սխալներ, ունեցել է բացթողումներ, ու երբ որ դուք գալիս եք այդ ամբողջ պատմական շրջանը Նիկոլ Փաշինյանի պես մերժում եք ու ասում եք, այն ինչ որ տեղի ա ունեցել մենակ փողի համար ա եղել, իմ մոտ տպավորությունն է, որ կներեք, այսինքն մենք նաև կարող է մտավախություն ունենք, որ նոր այսպիսի փարատեմ ձեր մտավախությունը։ Մերժողական տրամաբանություն է։ Դուք հանուն չեք ասում, դուք չեք ասում, որ պետք է վերցնել լավը, դե նայեք, թողնել վատը, եկեք մի հատ բան անենք, եկեք մի հատ մենք մեր գնահատականը տվել ենք իրականում մեր սայթում, նժար սայթում մենք ունենք գնահատականը մեր անցյալին, թե կարելի է կարդալ իրականում, կտեսնեք, որ մենք գնահատական ենք, ես դրանից հետո մենք չենք ուզում ոչ ասենք իրանց հետ կռիվ տանք, իրանց օրակարգով գնանք, որ իրանք շատ վատն են, բան։ Դուք եք ասում, ես շատ Չէ, դե դուք հարցեր եք տալիս, ձեր հարցերին եմ միայն պատասխանում, որ հասկանալի լինի։ Իսկ իրականում եկեք մի հատ, որ ասում է, ծուռը նստենք, դուզը խոսանք, պարոն Գալստյան։ Մի հատ բան հասկանանք, հա, եթե որ ասում եք հաղթանակներ ա եղել, էս ա եղել։ Ես չեմ ասում, նայեք, այս հաղթանակները պետք էր պահպանել։ Եթե մենք չենք կարացել պահպանենք, ուրեմն ոչ մի բան չի եղել։ Ես այդ մոտեցում, ես չեմ ուզում հիմա մտնենք այս բանը եղել, եղբայր, կարևորը գիտեք որն է, որ մենք կարողանանք մեր երեխեքին ապահովենք ապագայում հաղթանակներով։ Էս է կարևորը։ Այն ինչ որ մենք չենք կարացել, արդեն չենք կարացել։ Լավ բաներ իհարկե եղել է, ոնց է կարելի ասել, չէ, ընդհանրապես չի եղել։ Եղել է լավ բաներ։ Եղել է այն, որ ասենք թե այդ 35 տարի է մենք արդեն ունենք, դեռևս ունենք, ու Աստված տա, ես վստահ եմ, որ էլի կունենանք։ Հայաստան Հանրապետությունը մնացել է, կայացել է։ Մինչև այդ մեր մոտ այդ սովետի ժամանակ փաստորեն հələ հասկանալի չէր։ Մենք մասն ենք մնալու սովետի, կունենանք մեր ինքնությունը հայկական, կմնա, չի մնա, ասենք շատ հարցեր կար։ Պարոն, երրորդ ուժի ձևավորումը Հայաստանում, որ ոչ նախկին ենք, ոչ ներկա ենք, մյուս ենք եւ այլն եւ այլն, դրա մասին վերջին 8 տարվա ընթացքում, քանի որ հաշվի առնենք, որ Նիկոլ Փաշինյանը անդադ նախկիններ անվան, այսպես նախկիններ ասելով որոշակի ուժ է ստանում, էներգետիկա է ստանում, անդադ խոսում է պետք է երրորդ ուժ, երրորդ ուժ, երրորդ ուժ։ Հիմա հայկական քաղաքական բանում, մենյուում, այսպես ասենք, հա, այնքան ուժեր ու այնքան կազմակերպություններ կան։ Քոչարյան Ռոբերտի խոսքերն էր, էլի, այդ մենյուն։ Ես չգիտեմ, չէ, ես անկեղծորեն չեմ, հիմա հղում չեմ անում երկրորդ նախագահին, բայց իսկապես այդ մենյուի մեջ հսկայական բաներ կան, ճաշատեսակներ կան։ Այսինքն, ուզում եմ հասկանալ այդ, եթե այդ ամեն ինչը կա, ինչի պետք է մեր ժողովուրդը գնա ու ընտրի քաղաքական ուժի, հա, որի, եկեք անկեղծ լինենք, որի առաջնորդները տենց հանրային լայն ճանաչում չունեն, որոնք առնվազն ձեր պարագայում ասում, ասենք 20 թվական այս ընդհանուր այս ողբերգությունների շրջանում ինքը հանրային չի հանդես եկել, եկել է, հասել է ընտրություններից 7 ամիս առաջ նոր է հանրային հայտ ներկայացնում, այս ամեն ինչը մի տեսակ հարցեր է Մի անգամից պատասխանեմ։ Նախ եւ առաջ հանրային հայտ որ ներկայացնում, ես միայն մասնակցել եմ քաղաքական այս պայքարին։ Ես ոչ մի պաշտոն չեմ ստանալու, քանի որ ունեմ 3 քաղաքացիություն ու չեմ էլ ուզում ստանալ ոչ պաշտոն, ոչ ազգային ժողով գնալու։ Ես ցավում եմ իմ երկրի համար, իմ պետության համար, ես գիտեմ, որ ես ունեմ թե փորձը, թե իմաստությունը, որ կարողանամ օգնեմ այդ ամեն ինչը կատարվի, ինչ որ կախված է ինձ։ Հիմա լավ, այդ Ինչ որ կախված է պետխորհրդից հետո ինչ եք անում, երկրորդ հարցը որն է։ Դե ես մի հատ մինչև այդ հարցին պատասխանեմ, հետո վերադառնամ սրան, որտեվ հարցերը խախտում եք։ Ուրեմն նայեք, ինչ որ կապված է նույն այդ նժարը, խի պետք է ընտրեն նժարին, հա։ Նայեք, նույն Նինա Կարապետյանց, որ ասում եք հանրային ճանաչված չի, իհարկե ճանաչված է։ Այդ Առնվազն ասի դուք Իմ մասով ես ասեցի, իսկ Նինա Կարապետյանցը ինքը ցույց է տվել իր Ես շատ հարգում եմ Տիկին Կարապետյանցին, 25 տարվա ինքը շատ ընթացքում լավ այդ մարդը իրավապաշտպան է, Բացի ֆանտաստիկ։ նրանից լավ իրավապաշտպան է, իրականում ինքը այն մարդը եղել, որ բոլոր ղեկավարների ժամանակ ինքը պայքարել է օրենքի եւ իրավունքի համար։ Հա, բայց դա Եվ քիչ է բոլորի դեմ է, վարչապետ լինելու չէ, համար։ գիտեք ոնց, դա իր էությունն է ցույց տալի, թե ինչ էության տեր մարդ է։ Մեր համար կարևոր են տենց մարդիկ, որ այդպիսի մարդիկ կան, որ Նիկոլի պես թաքնվածները, որոնք որ հա գիտեինք ինչ են, ինչ չեն, բայց մենք հնարավորություն չունեինք ուրիշ, ասենք, կամ Սերժն էր, կամ Նիկոլը, դրա համար ժողովուրդը գնաց Նիկոլին ընտրեց։ Հետո պարզավ, որ փաստորեն մենք մտածում ենք Սերժ Սարգսյանից վատը չկա, բայց պարզավ ավելի վատն էլ առնում։ Բայց ես չեմ ասում ավելի վատը Նիկոլից կարող է չլինի։ Չէ, կարող է ավելի վատն էլ լինի, բայց մենք մի անգամ պետք է ճիշտ ընտրություն անենք, փոփոխություն անենք համակարգում մեր։ Եթե մենք համակարգային փոփոխություններ անենք, ստեղծենք այն հնարավորությունը, որ էլ կյանքում չգան Նիկոլներ։ Մեր ուզածը դա է։ Եվ դրա համար մենք կուսակցություն կուսակցություն չենք ստեղծել ու մենք կուսակցություն չենք դառնալու, մենք դաշինք ենք ստեղծելու, մեր մոտեցումները վերկուսակցական, մեր մոտեցումները ուղղակի տնտեսական, եկեք այս բանը սարքենք, ճանապարհը սարքենք, այդ ամեն ինչը իրական 1 միլիարդ տարեկան մենակ պարտք ավելացնելով կարելի է 10 անգամ ավել սարքել ճանապարհ, քան թե Նիկոլն է սարքում իրականում, բայց հարցը դրա մեջ չի։ Մենք մի անգամ կարող է բախտներս բերի, շատ լավ մարդ գա, ասենք նույն իմ ընկեր Սամվել Կարապետյանը, հա, եկավ, ասենք, ինքը իրավունք չունի, չի գնա, ես վստահ եմ, բայց ասենք թե պատկերացնենք ինքը եկավ, սարքեց զավոդներ, ոնց որ ասում է, բաները, բայց եթե համակարգը չփոխվեց իրանից հետո մի անգամ էլ կգա մի հատ էլ Նիկոլ էլ իրան տանի նստեցնի, դրանով ի՞նչն է փոխվում, ոչ մի բան, կունենաս զավոդներ, որ ձեռից այդ կառեն կտան ես իմ ում։ Դրա համար պետք է համակարգային փոփոխություն։ Էս է ամենակարևորը։ Եթե համակարգը չի փոխվում, այն մնացածը մի հատ զավոդ ավել սարքես, մի հատ ասֆալտ ավել փռես, Հիմա այդ պետխորհուրդը համակարգ է փոխելու։ Այդ պետխորհրդի մոտեցումը ինքը իրանով է արդեն համակարգային փոփոխություն, որտեղ սահմանադրության մեջ այդ փոփոխությունը, երբ որ դու հնարավորություն ես տալի համակարգին լիազորությունները մի մասը տալիս ես, թե երբ որ վարչապետը գալիս է շան պես աշխատելու համար, այլ ոչ թե գալիս է թագավոր դառնա, որ բոլորին SMS-ներով նշանակի կամ ազատի, ինքը պետքա պատասխանատու լինի։ Գլխավոր դատախազը մեր պարագայում ամեն րոպե, եթե ինչ որ նա սխալ բան արեց վարչապետը, իրավունք է ունենալու ձերբակալի։ Երկրորդ ինձ ասեք, էլի, երկրորդ մոտեցումը համապարփակ անվտանգային համակարգն է։ Այս, չգիտեմ, ծանոթ եք թե չէ այդ մոտեցմանը, այդ ինչ է նշանակում։ Այդ համակարգով աշխատել են Ֆինլանդիան, ասենք, փոքր երկրները, որոնք որ կողքը ունեն շատ մեծ, ասենք, Ֆինլանդիայի դեպքում Ռուսաստանն էր, հա, ասենք, երկիրը, որը անհասկանալի է իրան ընկերա լինելու թե թշնամի, չնայած Ֆինլանդիայի փորձը ցույց տվեց, որ այդ համակարգը ընդունելով իրանք կարացան այդպիսի մեծ սովետական, հա, միության, Ռուսաստանն էլ չէ, սովետական միությունն էր այն ժամանակ իր սահմանակիցը, եւ իրանք կարացան այդ պարագայում լինելով կապիտալիստական այդ իրանց կառավարման համակարգում ընկերություն անել սոցիալիստական սովետի, երբ որ կար այդ երկաթյա վարագույրը։ Դա երկրորդ աշխարհից հետո, հա, մինչև այդ, հա, չէ, հենց այդ երկրորդ համաշխարհայինից հետո եմ ասում, երբ որ այդ պատերազմը կար, չէ, սովետի Դե դա բանի չմիացման քաղաքականության հետևանք է։ Այդքան էլ չէ, իրանք, չէ, իրանց առանձին էր, այդ չմիացմանը չէ, չէ, մի խառնեք։ Չէ, ես չեմ ասում, կա չմիացման երկրների այսպես շարժում։ Դա ուրիշ բան է։ Ես ի նկատի ունեմ, որ Ֆինլանդիան չդարձավ ՆԱՏՕ-ի անդամ, Ֆինլանդիան չբերեց զորքերը ՆԱՏՕ-ի, չտեղավորեց սովետական դրա համար, դրա հետևանք։ Բայց ինքը ընդունել էր այդ համապարփակը եւ անվտանգության, հա, այդ համակարգը։ Դա ինչ է տալի, դա ինչի մասին է։ Ու այդ բանը եղավ իրանց մոտ 39 թե 40 թվականին, չէ, պատերազմից առաջ, երկրորդ համաշխարհայինից առաջ Սովետը փորձեց Ֆինլանդիայի վրա ու անհամաչափ վնաս տալով սովետական միությանը, փաստորեն իրանք մնացին որպես անկախ պետություն։ Դու տվեցին Կարելիան իհարկե, բայց Հա, Կարելիան տվեցին, հիմա հասկանալի է, որ ինչ-որ բան կորցրել են, բայց ամեն դեպքում իրանք մնացին որպես պետություն, որպես ազգ կայացան ու ցույց տվեցին աշխարհին, որ իրանք պայքարող են։ Այդ մոտեցումն է, այդ համապարփակի մեջ, դա ոչ թե մենակ պաշտպանության համակարգի հետ է կապված, դա կապված է նույնպես էկոլոգիայի հետ, հա, ասենք, դա տնտեսության ուրիշ ոլորտների հետ է շատ կապված, ասենք, ու շատ կարևոր է, որ այդ հնարավորություն է տալու մեզ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ամեն մեկը Աստված հեռու պահի, եթե պատերազմ է կամ ինչ-որ ճգնաժամ է սկսում, ամեն մեկը իր տեղը իմանալու է, թե ով ինչով պետք է զբաղվի, հա։ Այդ շատ կարևոր մոտեցում է։ Եվ երրորդ կետն է մեր վերկուսակցական այդ մոտեցումների, որի շուրջ մենք ուզում ենք համախմբենք եւ դաշինք ստեղծենք, դա թվանշային պետությունն է, որը որ իրականում մեծ օգուտ է տալու, բացի նրանից, որ ինքը հնարավորությունը հեշտացնելու է, հա, ասենք թե տնտեսական հարաբերությունները։ Թվայնացնել նկատի ունեք։ Այո, թվայնացնել, բայց մենք հատուկ մոտեցում ենք, հատուկ ձև ենք այդ թվայնացման առաջարկում, որտեղ լինելու է երկու ռեեստր, մեկը թվային դրամն է լինելու, կենտրոնական բանկին է պատկանելու այդ ռեեստրը, երկրորդ ռեեստրը լինելու է ապրանքների եւ ծառայության ռեեստր։ Այդ ի՞նչ է տալու, պարոն Գալստյան, որ պատկերացնեք, սա հնարավորություն չի տա այն ապրանքները ու ծառայությունները, որը որ քո ռեեստրի մեջ գրանցված չեն, դու դրանց համար փող փոխանցես, հա։ Փաստորեն իրականում կաշառակերությունը, թմրամոլությունը, խաղամոլությունը կարելի է ի սկզբե, ասենք, պատկերացնել, որ դա դրա դեմը կառնվի, դա միանգամից չի լինի, դա 3-ից 5 տարի է սաղ պրոցեսը տևալու։ Որոշակի ուտոպիստական բաներ են։ Դե կարաք ասեք ուտոպիստական է, իհարկե ամեն ինչը ինչ որ նոր է, ինքը ինչ որ չափով ուտոպիստական է, բայց այսօրվա աշխարհի տնտեսությունները, տեխնոլոգիաները այնպես են զարգանում, որ 5 տարի առաջ սրա մասին խոսալը անհնար կլիներ, որովհետև լավ, եկեք այսպես հարցի մոտենանք, հա, կամ շարունակենք մեր քննարկումը։ Ստացվում է այնպես հրաշքով, որ դուք ասելով ձեր ուժը դառնում է, չէ, դե այս պահին հաշվի առնելով սոցհարցումները եւ ձեր ուժի հավան բանը, հայտնիությունը, դա առնվազն հրաշք պետք է լինի, որ ձեր ուժից մեկը վարչապետ ընտրվի։ Այս պահին տենց է, հիմա օբյեկտիվ խոսանք, էլի։ Դե այս պահին մենք չենք մասնակցել սոցհարցումներին դեռևս։ Համենայն դեպս նոր ենք սկսել, 2 ամիս է ձևավորվել։ Շատ լավ, բայց եկեք օբյեկտիվ գնահատենք ձեր ուժերը։ Առաջիկա ընտրությունների ժամանակ ձեր մոտ լավագույն պարագայում դա այսպես գերհաջողություն կլինի, եթե անցնեք պարլամենտ։ Բա մի պահ ընդունում ենք, որ այդպես չի, ինչ որ բան է տեղի ունենում, այսպես եւ այլն եւ այլն, ու դուք ունենում եք վարչապետ թեկնածու։ Հիմա, երբ որ դուք դառնում եք իշխանություն, դուք անմիջապես առերեսվում եք մինչև այս Նիկոլ Փաշինյանի կողմից ստորագրված եւ ստանձնած պարտավորությունների ու պարտականությունների հետ, որի մեջ է մտնում նաեւ այսպես կոչված այդ խաղաղության խաչմերուկը, TRIP ծրագիրը, դուք ունենում եք Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունների կիսատության որոշակի ընթացք, որը կամ պիտի շարունակեք, կամ չպետք է շարունակեք։ Նիկոլ Փաշինյանը ասում է, ես գալու եմ եւ բերելու եմ խաղաղություն։ Մնացած բոլորը, որոնք որ գալիս են, բերելու են պատերազմ, ավանտյուրիստական պատերազմ։ Հիմա դուք այս հարցում արդեն մտածել եք, թե ինչ եք անելու։ Հիմա նայեք, հա, նայեք ջան, նախ եւ առաջ ընդհանուր մոտեցում, որ դուք պատկերացրեք, թե ինչ ձև է մեր շարժումը գալու եւ հաղթելու իրականում ընտրություններում, եւ այս ընտրություններում հաղթելու է։ Այո, հաղթելու է եւ վարչապետը լինելու է Նինա Կարապետյանցը միանշանակ, ոնց ենք անելու, որ պատկերացնեն ժողովուրդը, դուք էլ պատկերացնեք, հա։ Նախ ես իհարկե կարծեմ, որ դա լավատեսական մոտեցում է, բայց համեցեք։ Հա, դա լինելու է դաշինք այնպեսի ուժերից, ովքեր որ պատկերացնում են, նախ եւ առաջ հասկանում են տեխնոլոգիաներից եւ պատկերացնում են, թե ինչ ձև է կարելի փոփոխություն անել։ Ես օրինակները հիմա դեռևս չասեմ, ժամանակից շուտ, մի քանի ամսվա ընթացքում դուք այդ ամեն ինչը կտեսնեք, մենք կներկայացնենք այդ ամեն ինչը ձեզ, որովհետև համարյա թե բոլոր ուժերի հետ շփում կա, շատերը ուզում են մասնակցեն, մենք չենք ուզում, որ իրանք մասնակցեն, այդ էլ ասեմ ձեզ, որ պատկերացնեք, բայց դե ամեն դեպքում։ Հիմա ինչ որ կախված է այս դաշինքին, հա։ Հիմա երեք հատ կետ կա, որի շուրջ մենք պետք է համախմբվենք։ Այդ կետերը ընդունվում են մեծամասնության կողմից, իրականում այդ նեյտրալ կետերն են, որ հնարավորություն են տալի համախմբելու։ Մնացած կետերով մենք պետք է իրանց հետ միասին, ասեմ ձեզ, ես հետո կասեմ մեր մոտեցումն է ոնց։ Հիմա այդ բոլորս իրար հետ մենք կմշակենք 3 տարվա, քանի որ մենք գալիս ենք ու մենք միակն ենք, ովքեր որ ասում են, մենք մեր լիազորությունները կտրելու ենք մեր վարչապետի։ Մեր վարչապետի լիազորությունները չի լինելու որպես միապետի, այլ միանգամից մենք մի տարվա մեջ այդ սահմանադրական փոփոխությունները կանցկացնենք եւ կտանք պետխորհրդին այդ լիազորությունները, եւ ինքնինքյան մեր վարչապետը մնալու է առանց այդ լիազորությունները։ Փաստորեն մենք միակ ուժն ենք, ով որ առաջարկում է, որ ինքներս մեզ ենք կրճատելու մեր լիազորությունները։ Բացի դրանից, ուրեմն 3 տարվա ծրագիր է մշակվելու, թե արտաքին հարաբերությունների, թե տնտեսական աճի, այդ բոլոր ծրագրերը մշակվելու են։ Մենք ունենք մեր մոտեցումը, որը առաջարկելու ենք, դնելու ենք սեղանին եւ իրար հետ քննարկելու ենք։ Իրար հետ վերջնական քննարկումից հետո մենք որոշումներ կընդունենք։ Ինչ որ կապված է Նիկոլ Փաշինյանի այդ պատերազմի կամ խաղաղության այդ օրակարգը, որ ինքը ձևավորել։ Նախ եւ առաջ Ներողություն, էլի մինչեւ այդ ինչ որոշումներ կընդունեք։ Որ ասում եք մենք բոլորով կհավաքվենք, որոշում Մենք այդ դաշինքը, որը կազմելու ենք, մենք այդ դաշինքով ենք ընդունելու մեր վերջնական տեսակետները, թե արտաքին քաղաքականության, թե տնտեսական զարգացման։ Բայց դուք հիմա անձամբ ձեր պատկերացումները չունեք։ Ունենք, ունենք, կարող ես դրա համար եմ ասում, ես ձեզ կներկայացնեմ, իմ պատկերացումս կներկայացնեմ։ Հենց այդ դրա համար եմ ասում, այդ Նիկոլ Փաշինյանի օրինակ այդ խաղաղություն ու պատերազմ, հա, ինչ է։ Դա իր հերթական բլեֆն է, այդ իր հերթական մանիպուլյացիան է, քանի որ իրականում այսօրվա դրությամբ պատերազմ լայնածավալ չի կարող լինի, քանի որ այսօրվա դրությամբ երաշխիքը ուղղակի պետք է ասել, որ ԱՄՆ-ն է եւ եվրոդիտորդներն են սահմանի, այդ է երաշխիքը։ Ոչ մի Նիկոլ Փաշինյան, մենք հասկացանք, հենա վերջերս Արարատ Զուրաբյանը նորից դուրս եկավ, ասեց Միրզոյանը։ Միրզոյանը շատ քանի, լավ հիշեցի, շատ լավ մարդու։ Ես էլ եմ շատ հարգում իմ ընկերն Արարատ Միրզոյանը։ Արարատ Միրզոյանը այս վերջերս էլի փաստորեն ապացուցեց, որ ոչ մի խաղաղություն չկա, փաստորեն իրանք մինչև այսօր չեն կարող հասկանան, թե ինչ են ստորագրել, թե դրա հետև ինչ է կանած, բայց իրականում քարտերը տված է Ալիևի ձեռը, իրականում ինքը այդ մանիպուլյացիան է անում, ասում է, եթե ինչ չընտրեք, պատերազմ ալնելու, երկրորդ մանիպուլյացիան ալնելու է, եթե սահմանադրությունը չփոխեք իրանց ուզած ձևով, որ այդ սաղ մեջից հանվի, պատերազմ ալնելու, երրորդ փուլով ինքը գալու է, ասի, եթե 300,000 ադրբեջանցի չգա Հայաստան, պատերազմ ալնելու, ու սենց սաղ վաղ պետք է վախենանք, որ պատերազմ ալնելու ու անենք ամեն ինչ, ինչ որ Նիկոլ Փաշինյանն ուզում, ինքն էլ մնա։ Այդ չի լինելու, այսօրվանից եմ ասում, միանշանակ չի լինելու իր ուզածները, իր ասածները։ Լինելու է ճիշտ ձևը, իսկ այդ ճիշտ ձևը վերջնական կորոշի այդ մեր դաշինքը, թե ոնց ենք ներկայացնում։ Ինչ հարցեր մեկ էլ էլի ասեմ, հա, ասենք մեր բանի քաղաքական, օրինակ մեր որոշումը։ Օրինակ մեր որոշմամբ իրական Պարոն Կայմով, կներեք, էլի պատերազմ խաղաղության թեման էլի չեմ ուզում փակենք։ Մինչև այդ 1080 կշարունակեք։ Դուք ասացիք հետևյալ ձևակերպումը. Հայաստան, Ադրբեջանը չի հարձակվում Հայաստանի վրա, որտեվ կա եվրո դիտորդների հանգամանքը և կա և Միացյալ Նահանգների երաշխիքը։ Հիմա եթե դա այդպես է, ես դա վիճարկում եմ իհարկե, բայց եթե դա այդպես է, եթե մի պահ ընդունենք, որ դա ճշմարտություն է, Միացյալ Նահանգների գարանտիաները աշխատում են այնքան ժամանակ, քանի աշխատում է այն փաստաթուղթը, որը Նիկոլ Փաշինյանը ստորագրել է օգոստոսի 8-ին Վաշինգտոնում։ Միացյալ Նահանգները ունի շահեր կոնկրետ, ուզում է բան անի, կառավարի մի ճանապարհ, որը լինելու է Եվրասիայի ամենախոշոր կոմունիկացիաներից մեկը կամ կարևորագույն կոմունիկացիաներից մեկը։ Հիմա դուք վարչապետ եք, ինչ եք անելու այդ կոմունիկացիաների։ Նայեք, նախ եւ առաջ մեր համար հələ որ պարզ չի, թե տակը ինչ կա այդ իր ստորագրածի, բայց ամեն դեպքում այդ ստորագրածը պետք է ընդունել որպես հիմք եւ դրա վրա աշխատել։ Ամենաշատ շահավետ ձևը, որը կլինի Հայաստանի համար, փորձել այդ ամենաշատ շահավետությունը TRIPP-ի բանով։ Դե եթե TRIPP-ին ընդունում եք, մի հատ ես վերջացնում, եթե դուք հարց եք տալի, ես սպասում եմ։ Հիմա ես վերջացնում։ Հիմա նայեք, ամենակարևորը ինչն է, էլի, պարոն Գալստյան։ Ստեղ մի հատ պետք է հասկանալ, թե ինչ է կատարվում աշխարհում, հա։ Աշխարհում այսօր մի հատ բան է, ոչ թե ռուս-ուկրաինական պատերազմը, ոչ թե հայ-ադրբեջանական պատերազմ, հա, որը վախացնում է մեզ Նիկոլը, այլ իրականում կատարվում է մի հատ բան։ Դա Ամերիկա-Չինաստան պատերազմն է, տեխնոլոգիական պատերազմն է կայանում։ Շուկաների բախշումը այսօր կայանում իրականում, իրանք իրար մեջ կիսում են շուկաները, թե որտեղ կլինի։ Ամենամեծ շուկան որպես հումքի շուկա դա Ռուսաստանն է, եւ դրա համար 21 թվականին Ժնևում, երբ որ Բայդենն էր դեռ հանդիպե Պուտինի հետ, այնտեղից սկսեց սաղ այդ պատմությունները, որտեվ այս մեկը իր պայմանները դրեց, Պուտինին թվաց, որ ինքը էլ կարա պայման դնի, փաստորեն պարզվեց, որ իր պայմանները հետաքրքիր չէին իրանց, ոչ Ամերիկային, ոչ Չինաստանին, քանի որ իրանք իրար մեջ որոշել են, որ մենակ իրանք են կիսելու ամեն ինչը։ Ռուսաստանը չի կարա մասնակցի որպես կիսող մաս։ Հիմա դրանից սկսվեց այդ ռուս-ուկրաինական պատերազմը։ Մեր մասով ինչ որ ստեղ է անցնելու։ Մենք արդեն այդ իրանց աշխարհաքաղաքական որոշումների մեջ մենք իրանց պլանի մեջ կանք։ Այդ TRIPP-ը այդ պլանի մաս է, որը որ Ամերիկան ուզում է ինքը իրանով տիրապետի, որ ոչ թե ընկնի Չինաստանի, ասենք, բանի տակ, հա, ասենք, ուղղակի տիրության տակ։ Եվ դրա համար դրանից է պետք ելնել։ Մենք իհարկե չենք ասում Ամերիկան պետք է գա մեր հայերիս բանը պաշտպան։ Կարող է գալ այդ ժամանակ, երբ որ ուղղակի կուզենա պաշտպանվի հայերիս, մենակ նրա պատճառով, որ մենք հայ ենք, հա։ Կարող է տեն ժամանակ է գա, բայց եկեք դա մոռանանք։ Ինչ որ մի 200 տարի այդպես թեմա չկա դրա համար։ Դե հա, դե դրա համար էլ հələ որ անսպասելի է այդպես բան, մենք պետք է ինչ անենք, մենք մի հատ բան ունենք, նրա պատճառով որ մեզ կարողանան երաշխիքներ տան, որ մենք կարողանանք ինչ որ չափով մեզ ինքներս պաշտպանենք, հենց համապարփակ տեղ է, որտեղ որ մենք պետք է կարողանանք ոչ թե պառակտենք մեր հանրությունը, այլ միավորենք մեր հանրությունը։ Եթե մենք կարողանում ենք միավորենք հանրությունը, պարոն Գալստյան, մենք կունենանք ուժեղ տնտեսություն, մենք կուժենանք ուժեղ այդ դեպքում բանակ, երբ որ կունենանք ուժեղ տնտեսություն, մենք այդ դեպքում կունենանք եսով պետություն։ Ես Ամերիկայի գարանտիաների ու Ամերիկայի անվտանգության մասին մի օրինակ եմ ուզում բերել։ Դուք կարող եք ինձ հակառադրվել, որ նոյեմբերին Ռուսաստանն էլ, ներողություն, 23 թվականի սեպտեմբերի Արցախի անկման ժամանակ էլ Ռուսաստանը իրան այդպես պահեց, բայց համենայն դեպս այս պահին ամենաթարմ օրինակը այն է, որ այսօր Գազայի հատվածը այրում են իսրայելցիները։ Ընդամենը Ամերիկայի թույլատրությամբ։ Ընդամենը 5 Ամերիկայի թույլատրությամբ։ Ընդամենը 5 օր առաջ Միացյալ Նահանգները ու Թրամփը Եգիպտոսում հայտարարեցին, որ հարցը փակում են, Գազային բերում են խաղաղություն։ Եվ պաղեստինցիները հանձնեցին իրենց մոտ եղած գերիներին, Համասի դուրս եկավ պաղեստինյան վարչակազմը, պետք է գար տեղափոխվեր, այսինքն այսինքն բանի Հորդանանի արևմտյան ափի վարչակազմը պետք է գար տեղափոխվեր այնտեղ եւ այլն եւ այլն։ Հիմա այդ 5 օր տևեց։ Այսօր այրվում է Գազան։ Այո, բայց դա չի նշանակում, նայեք, որ ինքը երաշխիք ա տվել, որ Գազային բան, հակառակ։ Ոնց տվել է, ոչ չի տվել։ Մի րոպե, մի րոպե, եկեք հասկանանք։ Այդ երաշխիք չէր։ Այդ արդեն լավ հնարավորություն էր նրա համար, որ սրանք իրանց երեսը պահեին այդ Համասը, որովհետև արդեն ջախջախված իրավիճակում էր։ Ես ասում եմ, դեմ եմ Իսրայելի այն քաղաքականությունը, ինչ որ տանում է ինքը Գազայում, իրականում, դա ես հաշվում եմ իմ տեսակետն է, դա Ամերիկայի հեղինակությունը բան է։ Մի րոպե, էլի եմ ասում, Ամերիկայի հեղինակությունը մի մոռացեք։ Մի հատ եկեք մի բան հասկանանք։ Այսօրվա դրությամբ այս տարածաշրջանում ինչ է կատարվում։ Այսօրվա դրությամբ այս տարածաշրջանում Ալիևն էլ է փոխել իր տիրոջը, Էրդողանը չի այսօր իր տերը, իր տերը Նետանյախուն է։ Նետանյախուն Տրամպի հետ շատ լավ հարաբերությունների մեջ է։ Դուք նայում եք, ասենց ինքը յանի երաշխիք տվեց, չի տվել ոչ մի երաշխիք իրականում։ Ինքը ասեց պատերազմը վերջացնում եմ։ Պատերազմը վերջացեց, հիմա կան ծայրահեղականներ Համասի կողմից, որ ձեռ չի տալի, որ այս հենց ձեր ասածը, որ ցույց տան, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի բանը երաշխիքը չի աշխատում։ Իրանց այդ ձեռ է տալի, որտեղ դրա վրա իրանք փող են աշխատում, ահռելի փողեր են աշխատում, թե Կատարից, թե որտեղից տարբեր, բայց իրականությունը ինչումն է, այն որ իրանք ուզում են շուտ վերջացնեն այս թեման, որ իրանց ձեռ է տալի արդեն վերջացնել, որտեղ ջախջախել են, Գազա չի մնացել իրականում, որտեղ հիմա այդ ինչ են հիմա անում, չեն այրում Գազան։ Դուք կարաք հաշվեք, այս թեման կվերջանա։ Հիմա մի հատ էլ կայրեն, հետո կարող մի հատ էլ այրեն։ Հիմա նայեք, ես որ ասում եմ Հայաստանին երաշխիք է տալի, նայեք, որ պատկերացնեք, սա ուղղակի հետաքրքրությունն է, ստեղ այդ ճանապարհն է։ Այնտեղ Գազան հետաքրքիր չէ Ամերիկային։ Գազան հետաքրքիր է Իսրայելին, որը որ շատ մոտիկ է Ամերիկայի նախագահի հետ։ Լավ, երկրորդ հանգամանք, ասպեկ Ալիևը փոխել է տիրոջը, հիմա իր տերը այլևս ոչ թե Էրդողանն է, այլ Նետանյահուն։ Ճիշտ հասկացա։ Իսկ քաղաքական պրոցեսները Մերձավոր Արևելքի ցույց են տալիս, որ Նետանյահուն կամ Իսրայելը վերացնում է կամ շարքից հանում է իրանական պրոքսիներին, որոնք որ այսպես կոչված շիական կիսալուսինն է, որի մեջ մտնում են Հզբոլլահը, որի մեջ մտնում են Լիբիայի հուսիտները, Իրաքի այդ բաները, շիա միլիցիաները, այսպես կոչված ջոկատները, հայ ներողություն, Եմենի հուսիտները, Իրաքի շիա այդ բաները, ջոկատները, կազմավորումները եւ Համասը։ Հիմա այս գրեթե բոլոր այդ հարցերը Իսրայելը լուծել է, Հզբոլլահին արդեն վերջացել է, մնացել է։ Սոմալիում էլ է վերջացել համար։ Հա, հիմա, այսինքն ինքը Իրանը իր առջև մեն-մենակ է։ Ու եթե Ադրբեջանի տերը կամ Ալիևի տերը Նետանյահուը, այդ ապա վաղ թե ուշ այս պրոցեսները գալու են կենտրոնալ Իրանի վրա։ Իսկ Իրանի վրա Ավելի շուտ վաղ։ Իսկ Իրանի վրա կենտրոնացումը էգզիստենցիալ վտանգ ունի Հայաստանի համար եւ ասենք օրինակ ով կարող է գարանտիա տալ, որ օրինակ Ալիևը չի ասելու սիրելի պարոն Բիբի եւ սիրելի պարոն Թրամփ, եթե դուք ուզում եք, որ ես Իրանի հետ հարձակմանը կամ այդ ամենին միանամ, ինձ պետքա տաք անխոչնդոտ ճանապարհ Սյունիքի միջոցով, այսինքն Նախիջևանից դեպի Ադրբեջան։ Ուստեղ կարող է սարսափելի իրողություններ տեղ ունենան։ Ասածս ինչ է, երբ որ դուք ասում եք շատ հանգիստ, ինչի է աշխարհաքաղաքական ներողություն վերլուծանցի, ասում եք Ամերիկայի Միացյալ Նահանգները տվել է գարանտիա, որովհետեւ ոչ մի խնդիր չունի։ Հայաստանում ինչ էլ տեղի ունենա, այդ գարանտիան մնալու է։ Մոտավորապես այդպես է, մի քիչ խոցելի է։ Չէ, նայեք, մի հատ էլ հա, որ պատկերացնեք։ Այն որ նպատակը Իսրայելի Իրանն է, դա միանշանակ։ Ես ձեզ ասեմ մի հատ էլ բան, հա, այդ որ դուք ասում եք, այս վերջի 35 տարվա մեջ ես ասում եմ ոչ մի լավ բան չի եղել, հա, այստեղ կարամ ասեմ, որ այդ վերջի 35 տարվա մեջ մեր ղեկավարները էդ են ունեցել մի հատ լավ բան, որ կարացել են լավ հարաբերություն պահել Իրանի հետ։ Եվ դա Հա? Ուրիշ բան չեն։ Ну, դա ասենք այն քիչ բաներից է, որ կարացել են անեն, եւ դա իրականում այդ հնարավորություն, այդ մեր հարաբերությունը մեզ թույլ չէր տալի Իսրայելի հետ էլ լավ հարաբերություններ ստեղծել իրականում։ Եվ որտեվ հասկանում ենք, հա, որ ինչի պատճառով եղավ։ Հիմա ինչ որ կապված է, որ Իսրայելը Իրանի հետ հակամարտության մեջ է մտած։ Այդ որ դուք ասացիք վաղ թե ուշ, ես վստահ եմ վաղ է լինելու։ Ու դա անելու են իրանք։ Իրանք պատրաստում են դրան, դրա համար է հիմա իրանք ուզում են վերջացնել Համասի հետ, որտեվ այն կռիվը 12 օրյա ինչ որ կատարվեց Իրանի հետ, Իսրայելի, իրանք չկարողացան վերջացնել, որտեվ այնտեղ նպատակը ուրիշ էր, իրանք ուզում էին ժողովրդին բարձրացնեին, որ չստացվեց, հիմա իրանք փորձելու են, իմ հասկանալով, իրանք փորձելու են զենքի միջոցով հեռացնել ղեկավարությանը Իրանի։ Ինչքան որ ես եմ պատկերացնում, որ այս մոտակա ամիսներին մինչև 7 ամիս դա պարզ կլինի, արդեն կերևա թե ոնց է, 2-ից 7 ամիս ես եմ պատկերացնում։ Դրանից հետո շատ բաներ է ստեղ փոխվելու, բայց այդ արանքում հիմա նայեք, հա, Ադրբեջանը որպես պոլիգոն է օգտագործելու Իսրայելը, միանշանակ է օգտագործելու։ Ադրբեջանը խոսք ա տվել Ադրբեջանին, որ այդ որ ասում են արևմտյան Ադրբեջան, այն Իրանի մասին էլ է, մասին է դա խոսքը, այդ որ դու կստանաս դա, կմոտիկանա ավելի շուտ Ադրբեջանը Իսրայելին, ավելի բան կլինի, ճանապարհները, նավթը, գազը, մուղը այնտեղով կգա, էլի Իսրայելով կանցնի, Իսրայելը իր հարցերն է լուծում։ Այս առումով Իսրայելը Հայաստանի դեմ դուրս չի գալու։ Իսրայելը այն որ դուրս եկավ Հայաստանի դեմ, ինքը դուրս եկավ Ադրբեջանին սարքելով իր զինվորը այս տարածքում, որ Իրանի դեմ օգտագործի։ Փառք Աստծո էլ եմ ասում, որ մենք երբեք դուրս չենք եկել Իրանի դեմ եւ երբեք էլ դուրս չենք գա, քանի որ Իրանի ժողովուրդը մեր համար բարեկամ ժողովուրդ է եւ տարբեր էլի աշխարհաքաղաքական հարցեր կա, որ մենք հասկանում ենք, որ դա մեր համար անընդունելի է Իրանի հետ վատ։ Հիմա ինչ որ կլինի այնտեղ, այո, դժվար է լինելու, միանշանակ դժվար է լինելու, բայց եթե դրա հետ միասին արդեն նայած երբ ալներ, եթե հիմա հակամարտությունը սկսեց, մենք ոչ մի բան չենք կարող փոփոխենք, լինելու են այնց, ոնց որ իրանք են պլանավորել։ Ուրիշ բան, եթե հակամարտությունը ձգձգվի 3 տարի հետո, 4-5 տարի հետո սկսի, այդ ընթացքում շատ կարևոր է, էլի եմ ասում, մենք չպետք է նայենք նրանք ինչ են անում, մենք պետք է հասկանանք մեզ ինչ է պետք, մեզ պետք է դառնալ ուժեղ։ Ուժեղ դառնալու համար պետք է միավորվել, միավորված մենք կարող ենք սարքենք լավ պինդ տնտեսություն, տնտեսությունը դա բանակ է, դա արտաքին քաղաքականությունը։ Ուժեղ տնտեսությունն է արտաքին քաղաքականությունը նախ եւ առաջ, իսկ ուժեղ բանակը դա մեր երաշխիքն է լինելու։ Մենք ուրիշ հնարավորություն չունենք։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շատ շնորհակալ Հրավերեց ընդունելու ու առաջին եթերը հենց 24-ում անցկացնելու համար։ Հույս ունեմ ընթացքում առաջիկայում մենք էլի նորից կհանդիպենք ու ավելի այսպես նեղ թեմաներով զրույցներ կունենանք։ Իմ հյուրն էր Նժար սահմանադրական շարժման համահիմնադիր Արտաշես Իկոնոմովը։ Շնորհակալություն։